Հսկող դատախազի ներկայացրած առաջարկության համաձայն կատարված քննությամբ ձեռք են բերվել բավարար փաստեր, որոնք հիմք են տալիս Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Արթուր Լավրենտի Սարգսյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցել Քրեական օրենսգրքի 43-308 հոդվածի առաջին մասով եւ 43-419 հոդվածի առաջին մասով այն բանի համար, որ նա մի խումբ անձանց հետ նախապատրաստել է ահաբեկչություն եւ իշխանության յուրացում, մասնավորապես։ Վազգեն Գալստանյանը իր կողմից նախաձեռնված եւ ղեկավարվող Սրբազան պայքար անվանումով շարժումն իրականացնելու մի քանի ամիսների ընթացքում, չկարողանալով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ թույլատրված եղանակներով իրագործել իր կողմից շարժման առջեւ դրված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ստանձնելու նպատակը, 2024 թվականի նոյեմբեր ամսից սկսած նպատակադրվել է այն իրագործել Սահմանադրությամբ չթույլատրված եղանակով։ Եվ այդ նպատակի իրականացման համար շարժման մի շարք մասնակիցների՝ Արթուր Սարգսյանի, Արսեն Ղազարյանի, Հայկ Շանազարյանի, Մովսես Շարբաթյանի, Տիգրան Թոփալյանի, Լիդիա Մանթաշյանի, Հրայր Հակոբյանի, Կարո Օկումուշյանի, Իգոր Սարգսյանի, Արա Ռոստոմյանի, Արման Իսրայելյանի, Աղվան Արշակյանի, Արմեն Ալեքսանյանի, Միրան Մախսուդյանի, Դավիթ Գալստյանի եւ այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում ձեռք են բերել ահաբեկչություն կատարելու եւ իշխանությունը զավթելու համար անհրաժեշտ միջոցներ եւ գործիքներ, ինչպես նաեւ դիտավորությամբ ստեղծել են այլ պայմաններ, այդ կերպ կատարելով իշխանությունը յուրացնելու նախապատրաստություն։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը զավթելու իրենց հանցավոր նպատակը իրագործելու նպատակով Արթուր Սարգսյանը, Վազգեն Գալստանյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները պլանավորել են կատարել ահաբեկչություն, այն է՝ քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու, խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու եւ այլ ծանր հետևանքներ առաջացնելու վտանգով զուգորդված հանրավտանգ արարքներ, այդ կերպ նպատակ հետապնդելով ահաբեկել բնակչությանը, բնակչության շրջանում առաջացնել անկառավարելի վիճակ, կազմալուծել հանրային իշխանության մարմինների գործունեությունը եւ Սահմանադրությամբ սահմանված կարգով իշխանությունը ստանձնած անձանց հարկադրել հրաժարվել դրանից։ Նախապատրաստելով նշված հանցավոր արարքների իրագործումը, հանցավոր խմբի անդամները, այդ թվում Արթուր Սարգսյանը, 2025 թվականի հունվարից սկսած շարժման մասնակիցների եւ համախոհների միջոցով արդեն իսկ հավաքագրել են բազմաթիվ հարվածային խմբերում ընդգրկվող 2000-ից ավելի անձանց, խոշոր փողոցներն առանձնացնելու եւ գործողությունները պլանավորելու համար ձեռք են բերել Երևան քաղաքի քարտեզը, շարքից հանելու նպատակով ձեռք են բերել լուսացույցների, էլեկտրաէներգիայի եւ համացանցի սնուցման լարերի, բաժանարարների գտնվելու վայրերի վերաբերյալ տվյալները, պատվիրել եւ ձեռք են բերել պայթյուններ կատարելու եւ կրակոցներ արձակելու համար նախատեսված հրավտանգ միջոցներ, ինչպես նաեւ տրանսպորտային միջոցների անվադողերը վնասելու եւ տրանսպորտային շարժը կաթվածահար անելու համար պիտանի, մետաղական սրածայր դետալներ, աստղիկներ։ Տրանսպորտային միջոցների ապակիներին եւ ճանապարհներին լցնելու նպատակով ներկեր եւ յուղեր, այդ միջոցները պահել են համապատասխան թաքստոցներում, շարունակել են հարվածային խմբերում ընդգրկվող անձանց հավաքագրելուն ուղղված գործողությունները, միաժամանակ խմբերի ղեկավարների հետ հանդիպումների ժամանակ ունեցած ելույթներով վերջիններիս վստահեցնելով, որ նախատեսվող գործողությունները հաջողության հասնելու միակ եղանակն են, եւ վերջիններիս հրահանգելով իրենց հերթին միջոցներ ձեռնարկել, խմբի անդամների զգոնությունը, պատրաստակամությունը, տված հանձնարարությունը ցանկացած գնով կատարելու կամքը ամրապնդելու ուղղությամբ։ Արթուր Սարգսյանը, Վազգեն Գալստանյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները չեն կարողացել սկսել իրենց դիտավորության մեջ ընդգրկված հանցանքների, ահաբեկչության եւ իշխանությունը զավթելու եղանակով այն յուրացնելու, Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ազգային ժողովի լիազորություններին Սահմանադրությամբ չնախատեսված եղանակներով տիրանալու օբյեկտիվ կողմը կազմող համապատասխան գործողությունների կատարումը, Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից դրանք նախապատրաստելու փուլում բացահայտելու պատճառով։ Այսպիսով, Արթուր Սարգսյանին վերագրվում է Քրեական օրենսգրքի 43-308 հոդվածի առաջին մասով, 43-419 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցավոր արարքներ։ Սույն գործով կատարված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ գաղտնի քննչական գործողությունների արդյունքում ստացված տվյալներով պարզվել է, որ Սրբազան պայքար շարժման անդամները մտադրվել են իրենց ակտիվ գործողությունների ընթացքում բազմաթիվ 20-25 հոգանոց խմբերի միջոցով փակել Հայաստանի Հանրապետությունում գրեթե բոլոր միջպետական ճանապարհները, փակել Երևան մուտք գործող բոլոր ճանապարհները, վառել ավտոմեքենաներ, ջարդել խանութներ, փողոցներում շաղ տալ ավտոմեքենաների անիվները վնասող աստղիկներ, ավտովթարներ ստեղծելու և այդ կերպ ճանապարհները փակելու խցանումներ առաջացնելու նպատակով, խափանել 20-ից 30 ինտերնետի մայրեր, կատարել հոսանքազրկումներ, ինչը կբերի բանկերի և մեծ խանութների աշխատանքի խափանման, պայթեցնել սալյուտներ սյուներին, դարպասներին, պատերին, կիրառել ծխարձակող միջոցներ, ներկով և յուղով լցված տարաներ նետել ավտոբուսների դիմապակիների վրա նրանց ընթացքը կանգնեցնելու և խցանումներ առաջացնելու համար, վնասել տրոլեյբուսի գծերը, խափանել ոստիկանության զորքերի տեղակայման վայրերի դարպասները, թունելներում վառել խոտերի տուկեր խցանումներ առաջացնելու համար, հաքերների միջոցով հազարավոր նամակներ ուղարկել նախարարություններ պաշտոնական կայքերը կոտրելու և աշխատանքը պարալիզացնելու համար, նաև փորձել են կոտրել, նպատակադրվել են կոտրել կառավարության կայքը, արհեստական բանականության միջոցով ստեղծել կեղծ խոսակցություններ բարձրաստիճան ոստիկանների միջև և այդ ձայնագրությունները տարածել համացանցում, ձեռք բերել Քաղաքացիական պայմանագրի պատգամավորների, ոստիկանապետի ու այլ պաշտոնյաների հեռախոսահամարները, պատգամավորների տների դիմաց իրականացնել բողոքի ակցիաներ, նշված գործողությունները նկարահանել և առցանց ռեժիմով հրապարակել համացանցում։ Միաժամանակ նախատեսվել է Երևանում կազմակերպել հանրահավաք իշխանության վրա ճնշում գործադրելու համար, իսկ գլխավոր հարվածն իրականացնելու էին այդ խմբերը, նպատակ ունենալով ջլատել ոստիկանական ուժերը, որը հնարավորություն կտար Սրբազան պայքար շարժման անդամներին մուտք գործել Ազգային ժողովի, կառավարության շենքեր, իշխանությունը յուրացնելու նպատակով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների և գաղտնի քննչական գործողությունների արդյունքում ստացված տվյալներով պարզվել է, որ վերը նշված հանցավոր արարքների նախապատրաստական բոլոր գործողությունները մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում համակարգել և պլանավորել են Վազգեն Պետրոսի Գալստանյանը, Արթուր Լավրենտի Սարգսյանը և այլ անձինք։ Միջնորդագրում մանրամասն ներկայացված են բոլոր հեռախոսային խոսակցությունները, այդ թվում ամբողջական ծավալով, որպեսզի հասկանալի լինի, թե որ խոսակցությունը ինչ կոնտեքստում է իրականացվել, և ժամանակն էլ հնարավորություն չի տալիս, բնականաբար, այդ բոլոր խոսակցությունները Ազգային ժողովի ամբիոնից ես չեմ հրապարակի։ Միայն կնշեմ, որ բացի օպերատիվ հետախուզական միջոցառումներից իրականացվել են նաև խուզարկություններ, մասնավորապես Բագրատ Գալստանյանի բնակավայրում է կատարվել խուզարկություն, մեղադրյալ Մովսես Շարբաթյանի բնակարանում է կատարվել խուզարկություն, կազմվել արձանագրություն, մեղադրյալ Տիգրան Գալուստի Գալստյանի բնակարանում է կատարվել խուզարկություն և մեղադրյալ Լիդիա Մանթաշյանի բնակարանում է կատարվել խուզարկություն։ Ինչու ենք սրանք առանձնացրել, որովհետև ներկայացված միջնորդագրին ուղիղ վերաբերելի տվյալները սրանք էին, բայց ընդհանուր առմամբ երևի մամուլից էլ հետևել եք և տեսել եք, որ մեղադրյալ որպես ներգրավվել են 17 անձ, որոնցից 16-ի նկատմամբ ընտրվել է կալանքը որպես խափանման միջոց, մեկ անձ գտնվում է բժշկական հաստատությունում, այս պահին դատարանի թույլտվությամբ վարույթն իրականացնող մարմինը առգրավել է բժշկական պատմությունը, որպեսզի հասկանանք որքանով է բժշկական հիմքը իրականությանը համապատասխանում։ Բացի այդ, ընդհանուր առմամբ խուզարկություններ են կատարվել, թվով 86 խուզարկություն է կատարվել ավտոմեքենաներում և բնակարաններում, և որոնց արդյունքում հայտնաբերվել են իմ կողմից համառոտ ներկայացված բոլոր առարկաները, որոնք նախատեսված են եղել ըստ էության իրենց գործողությունները տրամաբանական ավարտին հասցնելու համար։